Ինչ է ուղղափառությունը։ Տերմինը ծագում է հունարեն օրթոդոքսիա բառից, նշանակում է ճշմարիտ, ուղիղ, ուսմունք, դավանանք կամ կարծիք։ Բնորոշում է այն եկեղեցիներին, որոնք պահպանել են տիեզերական ժողովների սահմանած անխաթար հավատքը եւ առաքելական ավանդույթը։ Պատմական եւ աստվածաբանական տեսանկյունից հայ առաքելական եկեղեցին ոչ միայն ուղղափառ է, այլև հնագույն ուղղափառ ընտանիքի հիմնասյուներից մեկն է։ Ուղղափառ նշանակում է, որ վաղ փուլի կրոնների մեջ ինչքան ավելի մոտիկ է կրոնը իր հիմնադրին, այսինքն տվյալ ուղղությունը հիմնադրին, այնքան նա իրավունքը ունի ուղղափառ կոչվելու, այսինքն որ այն ինչ դրվածք, որ դրել է Հիսուս Քրիստոսը իր գործունեության արդյունքում, ինքը վերցնում է եւ շարունակում է մինչեւ մեր օրերը։ Մենք այդ տեսակետից իհարկե ուղղափառ ենք եւ շատ լավ հասկանում էին, ասենք մեր եկեղեցվո հայրերը, մինչեւ վերջ չմոռանանք էլի, որ ազգապատումի մեջ խոշորագույն մտածողը այդ ժամանակաշրջանի եկեղեցու իմացողը ինքը կոչում է հայոց ուղղափառ եկեղեցի։ Հայոց, որովհետև մենք միշտ հայերի եկեղեցին ենք։ Ամեն կիրակի մենք Սուրբ Պատարագի ժամանակ արտասանում ենք հավատամքը, որտեղ Քրիստոսի եկեղեցին բնորոշվում է որպես մի առաքելական եւ սուրբ։ Այս առումով բացառություն չէ հայ առաքելական սուրբ եկեղեցին, որը ընդհանրական եկեղեցու լիարժեք մասն է, միավորված է Քրիստոսի եկեղեցու հետ, որը ուղղափառ է իր դավանանքով, հավատքով եւ վարդապետությամբ, որը սուրբ է, որովհետեւ Քրիստոսահիմն է, Աստվածահիմն է։ Այսօր քրիստոնյա աշխարհում գոյություն ունի ուղղափառ եկեղեցիների երկու մեծ խումբ, որոնք ունեն նույն ակունքները, բայց 5-րդ դարում բաժանվել են։ Հին արևելյան ուղղափառ եկեղեցիներ։ Այս խմբի մեջ են մտնում հայ, Ղպտի, ասորի, եթովպական, էրիթրեական եւ Հնդկաստանի մալանկարա ուղղափառ եկեղեցիները։ Սրանք այն եկեղեցիներն են, որոնք ընդունում են միայն առաջին 3 տիեզերական ժողովների Նիկիայի, Կոստանդնուպոլսի, Եփեսոսի կանոնները։ Արևելյան ուղղափառ քաղաքեդոնական եկեղեցիներ, այս խմբում բյուզանդական ավանդության եկեղեցիներն են։ Այս խմբի մեջ են հունական, ռուսական, վրացական եւ այլ եկեղեցիներ, որոնք ընդունում են 7 տիեզերական ժողովների կանոնները։ Հիմնական ջրբաժանը տեղի է ունեցել Քաղկեդոնի ժողովին։ Հայ եկեղեցին, ինչպես եւ մյուս արևելյան ուղղափառները, մերժել է այս ժողովի կանոնները հետեւյալ պատճառներով։ Քրիստոսաբանություն։ Հայ եկեղեցին հետևում է Սուրբ Կյուրեղ Ալեքսանդրացու բանաձևին՝ մի բնություն բանին Աստծո մարմնացելով։ Սա նշանակում է, որ Քրիստոսի մեջ աստվածային եւ մարդկային բնությունները միավորված են անշփոթ եւ անբաժանելի կերպով։ Մեր ձեռագիր մատյաններում այդ սրբագույն այդ բացառիկ արժեք ներկայացնող մատյաններում Մարիամ Աստվածածնի արգանդում Հիսուսը նկարված է բեղ մորուքով։
Այսինքն այն, որ նա Աստված է եւ աստվածային իմաստնությունը, համատիեզերական իմաստնությունը իր մեջ կրում է, դա վիճարկելիության դաշտից դուրս է։ Եվ այս տեսակետից մարդկանց մեջ տեսեք ինչ խորություն կա այդտեղ, էլի որ մարդկանց մեջ չառաջանա խայծ, որ սկսեն քննարկել Հիսուսին, որ դեպքում էր նա որպես մարդ վարվում եւ որ դեպքում էր նա որպես Աստված վարվում։ Ինչից ելնելով, այո, բնությունը պետքա լինի աստվածամարդու բնությունը իր դրսևորման երկու էություններով՝ Աստված եւ մարդ։ Վաղ նեստորականությունից հայերը կարծում էին, որ Քաղկեդոնի երկու բնություն բանաձևը կարող է դուր բացել նեստորականության համար, որոնք պնդում էին, որ Քրիստոսի մարդկային եւ աստվածային էությունները իրարից անջատ են։ Մենք կրողն ենք եւ պահպանողը եւ առ այսօր տարածողը Սուրբ Գրիգոր Լուսավորչի ընդհանրական եկեղեցու հայրերի եւ մեր հայ եկեղեցու հայրերի ուղղափառ դավանանքի։ Հայ եկեղեցու ուղղափառությունը հիմնված է մի քանի հիմնական սյուների վրա, դրանցից են առաքելական հաջորդականություն։ Մեր եկեղեցին հիմնադրվել է Թադեոս եւ Բարդուղեմեոս առաքյալների կողմից, դա նշանակում է ուղիղ կապ Քրիստոսի աշակերտների հետ։ Դա խոսում է այն մասին, որ մենք ամենավաղ փուլից գոյություն ունեցողներից մեկն ենք եւ երկու առաքյալները, Թադեոս Բարդուղեմեոս առաքյալները եկել են, այստեղ գործել են եւ Տրթատ մեծի ժամանակներում երկու մեծ համայնք կար, այսինքն երկու, այսինքն այդ առաքյալները եկել են, գործել են եւ դա անվիճելի է, որ Հիսուսի առաքյալները իրենք են սկիզբը դրել քրիստոնեության Հայաստանի պատահական չէ, բարշամակնել ամերը, գեղարդնել ամերը, որով խոցել են կողը, դա խոսում է այն մասին, որ մեր խաղացած դերակատարությունը այդ փուլերում եղել է վճռորոշ։ Դավանանքի մաքրություն։ Մենք պահպանել ենք վաղ քրիստոնեական հավատքի սկզբունքները, որոնք ձևակերպվել են մինչև Քաղկեդոնի բաժանումը։ Սուրբ խորհուրդներ։ Ինչպես բոլոր ուղղափառ եկեղեցիները, հայ եկեղեցին ընդունում է 7 սուրբ խորհուրդները՝ մկրտություն, դրոշ, հաղորդություն, ապաշխարություն, պսակ, ձեռնադրություն, կարգ հիվանդաց։ Այսպիսով հայ առաքելական եկեղեցին պատկանում է հին արևելյան ուղղափառ եկեղեցիների ընտանիքին, չի պատկանում բյուզանդական ավանդության ուղղափառ եկեղեցիների ընտանիքին եւ ուղղափառ է ճշմարիտ հավատքի իմաստով։ Սա է պատճառը, որ մեր սուրբ վարդապետները, մեր եկեղեցու հայրերը կոչվել են նաև ուղղափառության պաշտպաններ, ուղղափառ լուսավորիչներ։ Հայ առաքելական Սուրբ եկեղեցու ուղղափառությունը սահմանված է հայոց եկեղեցու վարդապետական մտքի, ընդհանրական եկեղեցու հայրերի վարդապետական մտքի, ուղիղ դավանանքի, ճիշտ պատկերացումների սուրբ երրորդության, քրիստոսաբանության եւ բազմաթիվ այլ աստվածաբանական հարցերի շրջանակներում։ 20-րդ դարի վերջին 1990 թվականին Շամբեզում տեղի ունեցած աստվածաբանական երկխոսությունից հետո երկու ուղղափառ ընտանիքների ներկայացուցիչները հայտարարել են, որ դարեր տևած վեճը հիմնականում տերմինաբանական է, ոչ թե բովանդակային։ Խոստովանել են, որ երկու կողմերն էլ հավատում են Քրիստոսի կատարյալ Աստված եւ կատարյալ մարդ լինելուն։ Միայն 19-20-րդ դարին է հիմնականում բնորոշ, որ եկեղեցիները իրենց պաշտոնական անվանումների մեջ վերցրել են այս կամ այն մագդիրը։ Պատահական չէ, եթե մենք վերցնենք 19-րդ դարի տարբեր հրատարակություններ նայենք, կտեսնենք, որ հայ առաքելական եկեղեցին անվանվել է նաև լուսավորչական։ Օտարները, հատկապես ռուս ուղղափառ եկեղեցու կողմից հատուկ նաև տարբեր միտումներով պայմանավորված շեշտել են նաև Գրիգորյան եկեղեցի ասելով։ Անշուշտ այս անվանումների իմաստը եղել է նա, որ հայոց եկեղեցին կտրվի առաքելական շրջանից եւ միայն
ցույց տրվի, որ հայ ժողովուրդը քրիստոնեությունը ընդունել է Սուրբ Գրիգոր Լուսավորչի քարոզչությամբ։ Հնագույն ազգերից մեկը, որը այդ ժամանակ ամենամարդաշատ հատվածներից մեկն էր, արևելահռոմեական հատվածում, ընդունեց քրիստոնեությունը։ Դրանով փոխվեց աշխարհը, քրիստոնեությունը ձեռք բերեց վավեր կրոնի կարգավիճակ Հայաստանով։ Այդ եկեղեցին իր մեջ նաև բերել է նախորդող փուլերի հայոց ինքնության տարրերը, բերել է ու տարել է իր մեջ այդ 1700 տարի, ոչ մեկին չթվա, որ դա հնարավոր է եղել շատ հեշտ անել։ Մեր ինքնությունը քրիստոնեության մեջ է, բայց հայոց առաքելական եկեղեցու քրիստոնեության մեջ է։ Հայ եկեղեցին ուղղափառ է իր էությամբ եւ դավանանքով։ Նրա հետևորդները ուղղափառ դավանանքի կրողներ են։ Մեր եկեղեցին իր հիմնադրման օրվանից ապրում է անխաթար խորհրդական կյանքով, պահպանելով առաքելական հաջորդականությունը, նվիրապետությունը եւ սուրբ խորհուրդները։